Մի քիչ բարձր երգի։ Մի քիչ բարձր երգի, լավն ա ոնց որ։ Գլխին գար որ նկարում եմ։ Հա, ես քո ինչն եմ ասել։ Բարի լույս, սիրելի հետևորդներ ջան։ Առավոտից մեր տանը համերգ ա։ Այ, գնացել ենք բարձր տրամադրությունով, ոնց հասկանում եմ, մարդը լավ, քեֆը տեղը, հավը տեղը, ուրախությունը տեղը, արթնացել ա։ Դե, ինձ էլ դրանից միայն լավ։ Ու լավ։ Ուրիշ ոչ մի բան։ Տանը լիքը մոծակներ են հայտնվել։ Երևի թե իրիկունը որ լուսամուտը բացել ենք։ Դրանից հա ինչ ասեմ, կոֆե դրեք, մի-մի բաժակ կոֆե խմենք, մազերս ուզում եմ կապեմ, բայց էն կարգի գլխացավ ունեմ, էն որ չեմ կարա կապեմ, սենց թափած էլ արդեն նեղը մա։ Ազիզ, Ալեքսանդր, արի տար էլի ախպերականով, հա, Եկեք մի-մի բաժակ կոֆե խմենք, սիրելի հետևորդներ ջան։ Անցնենք մեր գործերին, առավոտը ես որ ես եմ, շատ գործ ունեմ, համ մաքրության գործ, համ լվացքի գործ, ամեն ինչից էլ կա։ Սենյակս պետք ա մաքրեմ, իրիկունը մաքրել, լվացել, չորացրել, տեղավորել հաճելի ձևով, որովհետև, ախ, մոծակ, դու մեզ երեկ շատ էիր կծել, որովհետև, ժողովուրդ ջան, եթե շրջապատդ լավն ա ալնում, միջավայրդ լավն ա ալնում, քեֆդ ու հալդ ու տրամադրությունդ էլ հետն ա լավն ալնում։ Մոծակով ձեռս մի հատ լվանամ։ Ջուրն էլ բացես ու ջուր չխմես, անարդար ա, չէ՞։ Երեկ այ էդ իրավիճակն էր մեր տանը, հավաքվել էինք աղջիկներով, էն ոնց են ասել, գիտեն, որ ես տենց ալկոհոլային խմիչքներ չեմ սիրում, էն էլ ռոմ կամ վիսկի, տենց բաներ, вообще ոչ մի անգամ ես իմ կյանքում օգտագործած չկամ, չեմ էլ ամաչում, որ ասեմ։ Ընդամենը պահի տակ հավեսս տվեց, այդ duty free-ից, ասի առնեմ, տունա թող լինի, միգուցե մի անգամ պետք կգա, Նիկան կգա, տանը կլինի, հետն էլ դա այն խմիչքն ա, չէ, որ չես դնի սենց մի շիշը մի անգամից խմես ու վեր կենաս, իրան հավեսով ես վայելում քիչ-քիչ, որ այն համը մնա բերանիդ, այն որ էսա ցույց կտամ, թե ինչքան ենք խմել։ Էն էլ երեք հոգով։ Շատ, շատ, շատ լավ ժամանակ ենք անցկացրել։ Կոֆե ջան, հլա էդի էլի։ Ապրի տղեն, դարոզը փագել ես, ապրես դու։ Շատ, շատ, շատ հավեսով ժամանակ ենք անցկացրել։ Բարձրացրել էի, որ շուտ էփի։ Եկեք իջացնեմ, գնանք ցույց տամ։ Հետո մեր տան թափած վիճակը էս ա, հեսա։ Էն էլ Ալեքսը առավոտից կյանքս ուտում ա։ Սեղանը դե էս անկյունն ա մտնում։ Ես կարայի նենց ա, որ իրիկունը դնեի տեղը, բայց թողել եմ սենյակի լուսամուտն էլ ա բաց, Ալեքս։ Բայց թողել եմ, ժողովուրդ ջան, որ մի հատ լավ տեղը տեղին մաքրեմ։ Նայեք, երեք հոգով մեր խմածը, այն որ անունն ա խմել, Այնպես որ, բայց լավ բան էր, գինը հարմար, Կոկա-Կոլայի հետ համով էր, չգիտեմ, ինչ ասեմ, սիրելի հետևորդներ ջան։ Հետո բնավորություն ա, չէ, որ հյուր ենք գնում, ոչ մեկս ոչ մի անգամ դատարկաձեռն չենք գնում, կամ սենց ասած քաղցր ենք տանում, կամ մի բան, իրանք մտածել էին, Ալեքս, այն գինին ուր ես դրել, հա, լավ, հա։ Լակոկում չեմ Հա, լավ, գտել եմ։ Աղջիկներից մեկը էս էր բերել, մենակ ամանին նայեք, ինչքան ինքը ընտիր բան ա, հետն է սա բերավ։ Ես հիշում եմ փոքր երեխա էի, այս անգամ որ 11% ալկոգոլը, ասեք որ այն հին հայկական չէ, ինչքան լավն ա ինքը։ Երևի թե կպահեմ, մի լավ հավես առիթի կբացեմ։ Գինին իմ խմած խմիչքներից, որ ես երբևիցե խմում եմ, դա գինին ա, ժողովուրդ ջան, ուրիշ բաների հետ սեր չունեմ, բայց ժամանակին շատ-շատ, ես իմ քանի տեսակի դուռը փակեմ, հա, ես իմ թե քանի տեսակի գինի էի սարք, ինչ էր անունը, լիկյոր էի սարքում, բայց սա դամբաշնիկներս փոխեմ, այս օրթոպեդիկները հագնեմ, ոտքերս տարօրինակ ձևի սկսել ա ցավալը, երևի որ գետրիներ չեմ հագնում, դրանից հա։ Էն էլ որ հով ա, շատ շոգ չի, էս եմ էլի առնում, ասում եմ չհագնեմ, հերիք ա, էլ չեմ ձգում այդ գետրիներին։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, մի խոսքով, ոնց են ասում, դատարկաձեռն չէին եկել, մեր մոտ տենց ա բնավորությունը, մեր բնավորությունը տենց ա, թեպետ ես չեմ սիրում, որ գալիս են ու ինչ-որ մի բան բերում են, բայց թե իրանք էլ ճիշտ են էլի ասում, ասում են, տենց ա ճիշտը, ես էլ որ գնում եմ, տանում եմ, ոչ մեկս այսօր դատարկ ոչ մեկի մոտ չենք գնում, սենց ասեմ։ Ահա։ Այ սենց։ Առավոտից հաճելի շփում եմ ունեցել իմ ընկերների հետ, հետևորդների հետ, բարեկամների հետ, ինչ ասեմ, Խաչիկի հետ, Խաչիկի հետ էլ շփվեցի, ինքն էր SMS գրել, ճիշտը որ ասեմ, ասում ա, նայ, նայում էի, որ այո, ասում ա, սպասքի թիվը պատահական ընտրված չէր, ես մտածված եմ ընտրել, տեսեք, դեռ ստեղ ա, մտածում եմ, օգտագործեմ թե չէ, բայց օգտագործելու եմ նենց ա, որ ես չեմ պահում ոչ մի բան, ինչը դուրս գալիս ա, հենց այդ պահին էլ օգտագործում եմ, այս շատ-շատ ա դուրս եկել, բայց ուզում եմ, չգիտեմ, այն որ ընտանիքս համալրվի, այ հենց այդ վախտ էլ օգտագործեմ, սիրելի հետևորդներ ջան, որ ես ինձ լավ զգամ, չգիտեմ։ Հիմա այսօր առավոտից երեկվա տպավորություններով արթնացել եմ։ Այն որ ասում ա, տունն էլ ա լիքը գործ, դուռն էլ ա լիքը գործ, դուռը այդքան էլ չէ, այն սարսափելի վիճակը շնորհքի եմ բերել, փառք Աստծու։ Ոնց են ասում, գումար ունենաս, ամեն ինչ էլ կունենաս, մարդիկ էլ դրանով են իրանց համար աշխատում ու դրսից գոհ եմ, մնացել ա ծաղկանոցս մաքրեմ ու տեղը տեղին գեներալնի ուբորկա կոչված անեմ, բայց Այն սենյակից, որ սկսեմ, վարագույրս փոխել ա պետք, փոխել ա ուզում։ Այ տենց եմ էլի ուզում սկսեմ, սիրելի հետևորդներ ջան, որովհետև ամեն ինչն էլ իր ժամկետն ունի, սկիզբն էլ ունի, ավարտն էլ ունի, մի խոսքով։ Հիմա մի բաժակ կոֆե խմենք, հարևանուհուս հետ եմ ուզում կապի դուրս գամ, ինչ եկել եմ, չենք տեսել իրար, որովհետև ինքն էլ չէր ստեղ, նոր ա եկել։ Տենց, օրս լիքն ա, երեկ իրիկուն ա Նիկան ասում ա, հիմա ինչ ես մտածում, եկուց ինչ տեսանի։ Ասում եմ ինձ որ մնա, ոչ ուզում եմ տանից դուրս գամ, ոչ միտեղ գնամ, լավից վատից առևտուր ունեմ արած ու էլ գնալու ցանկություն չկա ոչ մի կողմի վրա։ Ուզում եմ սենց տնական, հանգիստ, հանդարտ, խախանդ օր ունենամ, այսպես ասած։ Ես վախենում եմ զարյադքս նստի, մոռացել եմ, որ զարյադկա չկա։ Ու իրոք, այսօր այդպես էլ ուզում եմ, որ արած լինեմ, որովհետև մի տեսակ կարոտել եմ տանը նստելուն, տանը ֆռֆռալուն, գործ անելուն։ Եղանակը հով ա, որ իմանամ անձրև չի գա, վերևի լուսամուտները կսրբեմ, իսկ լուսամուտ սրբելու եղանակ ա։ Երեկ, այսօր երեկ անտանելի տոթ էր, բայց իրիկունը, սիրելի հետևորդներ, աննկարագրելի ժամանակ անցկացրինք, կյանքը մինչ ամենը։ Շատ-շատ երկար եմ ես այդ հարցի շուրջ մտածել։ Ճիշտ ա, քեզ լավ ես զգում, որ կայացած ես լինում, գլխիդ տանիք ես ունենում, գրպանդ դատարկ չի լինում, բայց կարա դրան զուգահեռ, օրինակի համար, ոնց ասեմ, մենության մեջ ապրես, երգի մեջ էլ ա, չէ, ասեմ, օ մենություն, ու մենություն, դու բերում ես ինձ միշտ պարտություն։ Այո, մենությունը երբեմն ուզում ես, որ մենակ մնաս, մտքերիդ հետ խաղաղվես, բայց այն հիմնական մենությունը միշտ էլ պարտություն ու տխրություն ա բերում, ինչը որ ես չեմ սիրում։ Բայց սենց մեծ ես իմ շփումներն էլ չէ, որ իմանաս ում հետ ես նստում, կողքինդ, ոնց ասեմ, ինչ տեսակի մարդ ա, ինչ ընտանիք ունի, ինչ տեսակ մամա ա, նրբություններ կան, որ տարիքի հետ ավելի ես ֆիքսվում այդ բաների վրա ու հասկանում ես էլի, որ այո, տարիները փոխում են մարդուն, տարիները փոխում են մարդու մտածելակերպը ու գալիս ա մի տարիք, որ չես ուզում թռի-վռի ոչ մի բաներ, ավելորդ խոսակցություններ կամ չգիտես, շատ սենց խիտ շրջապատ, չէ, այ սենց մի բան կա, ասում ա, ոսկին էլ ա փոքր, բայց մութ տեղ լույս տվող ա։ Այ ընկերության էս մի բուռն եմ սիրում, որ հավեսով նստես, ասես, խոսաս ու չմտածես հետևանք կունենա, թե չէ։ Ալեքս, մի պուճուր իջացրու, հա, Պերո ջան։ Այդպիսի բաներ։ Ուզում եմ զանգեմ Սերինեին, որովհետև գիտեմ, այսօր էգուց ճամփի են։ Ասել էր, որ լավ լաքահանի չունի, թողա, որ վերցնեմ, այսօր չեմ ուզում իրոք դուրս գամ, կամ պայտակ կարող ա հարևանուս խնդրեմ իր ավտոով գնամ, գանք, տենամ, ոնց կլինի։ Դե սպիտակ Ալեքսս մայկա ունի, որ Սերինեն ասավ, լավ լաքահանիչ կտամ, Ֆաբերլիկից ես ընդհանրապես օգտված չեմ, ժողովուրդ ջան, մեղքս ինչ թաքցնեմ, ու չգիտեմ, կան արդյոք լավ լաքահանիչներ, թե ոչ։ Բայց թե Սերնեն էլ են տեսակի մարդ ա, որ ինքը հանգիստ, հանդարտ, սուտ խոսալը հաստատ չի սիրում, այդքանը հասցրել եմ հասկանալ։ Այդպիսի բաներ։ Ջոն, այս ինչ լավն է իմ կոֆեն։ Մի տեսակ այս քանի օր ա ուզում եմ կոֆեն առանց խոսալու ու առանց ոչ մի բանի լուռ ու մունջ նստեմ խմեմ։ Հմի նորից այդ պահն ա, կոֆեիս կեսը մնացել ա։ Ուզում եմ սուսուփուս մտքերիս հետ մտմտալով խմեմ, հետո տեսնեմ այս որտեղ ենք էլի հանդիպելու։ Դերձակին էս էլ ցույց տամ ու անջատեմ։ Տաբատներս էի տվել, ժողովուրդ ջան, որ կարես նեղացնես, օպա, բերել ա, այդ տաբատը, որ իմ հագով արել էի, շատ-շատ վրից մեծացել էր։ Ես որ ասեմ տենց զգում եմ իմ նիհարելը չէ, ահա, բայց գոտին բավականին, այ այսքանը պուճուրացրել ա, վախից ասել եմ, որ առայժմ թող սենց մնա, որովհետև մարդ ես, էլի չես իմանում ինչ կարա լինի, որովհետև իմ գիրանալը խնդրի հետ կապված ա, նենց նենց չէ, էլի որ այնքան ուտում ես, սենց չես իմանում ինչ ես գնա։ Այս մեկն էլ օվկիանոսից այն կողմից եկած շալվար ա։ Շատ սիրում եմ իրա ուղարկողին, պաչիկներս քեզ։ Երկարոտ էր մի տեսակ, չէի հաշտվում, ներվայնանում էի, որ տակը սևանում էր։ Խնդրեցի, որ կարճացնի։ Գույնը շատ եմ սիրում, գիտեք։ Սրանց էլ տանելու եմ վերև, վերջը տենամ որտեղ կհանդիպենք։ Ժողովուրդ ջան, ձեզ հավեսի եմ բերում։ Ամենահամով, ամենաարդար, ամենահավեսին, այսպես ասած, աղցանն եմ ձեզ բերել։ Ուրեմն երեկ համ սենց էի արել, տեսակ սեղանին, մի մասն էլ ընդհանուր էի դրել, որ ճիշտն ասեմ, այս կտրտած տարբերակովը կերանք։ Ես էլ սեղանը հավաքելուց հետո մնացածը կտրտեցի, ավելացրեցի իմ այս սիրուն աղցանին ու հիմա ինչ ա մեզ մնում անել, ըմբոշխնել, վայելել ու անցնել այն գործին, որը որ պլանավորել եմ։ Սա էլ սենց կանեմ։ Այսպես։ Տարողունակ է այս ամենը շատ։ Այլ սենց կուղարկեմ սառնարան։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, ոնց սիրում եմ ասեմ, սաղ քանդել, ավիրել, մաքրել, փոշեհանել եմ։ Մամա ջան, անուշ լողացա։ Վայ, բաղնիքը տանուշ, գանձս։ Ալեքսն էլ վերևի բաղնիքը իրա համար չոփիկ-չոփիկ էր անում։ Մի քիչ պուճուրի լեզվով ասեմ, հա։ Մեկ-մեկ սաղս էլ ուզում ենք, չէ՞, մանկանանք։ Այ հիմի արդեն, օպա, սեղանը կդնեմ տեղը։ Պայուսակա, մայուսակա, աթոռները, սաղ Ալեքսս օգնել ա։ Այդ սեղանը տար դեն, անուշ բաղնիքդ։ Էս մեկը տար իրա տեղը, հա, բալա։ Այդ Տրուբեկից, տրուբեկից ոնց են մասը։ Հիմի սպասի, էս կոմարի։ Այդ աթոռներն էլ իջացրու, իմ օգնական։ Սպասի բոքոնս։ Ահա, այս մեկն էլ դիր ստեղ։ Ամենալավ աերոզոլը։ Այն բարձն էլ դիր աթոռին, հետ դիր։ Ապրես։ Կպցրու դիվանին։ Շատ ապրես։ Աջալը սիրուն դզի ու չճխլես ոչ մի բան։ Կարող եմ մի քիչ տրինաժոր քշես թարմը թարմը։ Հեսա հետո կքշեմ։ Հետո լավ, Հա, հեսա վայելի։ հետո զբաղվեմ կքշեմ։ Լավ, վայելի։ Վայելի դու արժանի ես։ Հետո կքշեմ։ Հա, գանձուլակ ջան։ Որ այդտեղ լսեմ։ Հա, գանձուլակ ջան։ Վայելի։ Թողանք մի քիչ էլ։ Ինքը իրա նախասիրություններն ունի, չէ՞, ժողովուրդ։ Հոսաղի ուզելով չի լինելու։ Սենց իրար վրա եմ դրել, մի տեղավորեմ։ Կարևորը մինչև մի օր մեծ մաքրություն, այս տրուբեկ, մրուբեկ, կոֆե, որ մեկ-մեկ զգում ես, որ սպառվում ես։ Այս թե ամենապետք ինչ առումով է սպառվում, որ ճնշումդ չի արդարացնում, ասել եմ, չէ, ինչ եկել եմ, գլխացավը ինձ բաց չի թողում, չեմ հասկանում, за что։ Այս թամենը, ստեղ ինչ ունեն, սա լվալու, սա էսա զարյադկա, всё, այսենց հավեսով պահեր, այս սումկես ճամփորդի պես ստեից կախում եմ, մտքումս էլի բան կա, տենանք ոնց կստացվի։ Սա Ալեքս, մի քիչ իջացրու ախպերություն։ Սատանան։ Այս մի պայուսակ, ուֆ, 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 ուտեմ ես քեզ արա։ Այս մի պայուսակ ինս այն օրը ճղվեց։ Ալեքս, այն ինչ առանք, որ ճղվեց։ Պայուսակ։ Չէ, այն տոպրակը։ Ինչ տոպրակ։ Ինչ միրգ առանք, վայ թե ճղվեց, ինչ արավ, ով գիտե։ Երևի ճղվել է, էլի։ Էս էլ ամենօրյա եմ օգտագործում, Անահիտիս նվերն ա, միշտ աչքիս առաջին։ Այսենց։ Այ քեզ բնական աերոզոլ։ Սիրելի հետևորդներ ջան, որ հաճույքով էլ օգտագործում եմ։ Մի հատ այն հեղուկն եմ օգտագործում, միլիոն հատ աերոզոլ արժե։ Հեսա, պայուսակս, որը որ ճղվել էր, ուղարկեմ մտեղ։ Մեր ամաններն եմ լվացել, մի խոսքով էս տարածքս էլ հավաքեմ ու ընտիր մաքուր փայլուն։